Առաջին անգամ մեր եթերում Լիդուշ Լամիա բանդա Սոներոք Պրեստո Կարծում այդպիսի բացականչություն, այո, արդեն իտալերեն է անսում, չություն է, բացականչություն է, կհնչեն շատ չուտով, եվ որ դու շատ լավն էր, լուրդ անգեր։ Իսկապես շատ, մեզ դուր եկավ հստահենք հեռուստադիտողները։ Այո, հազմիկ հետ խոսմենք, երկի ընթացքում ասենք, որ քեզ շատ է սազում իտալերեն, այսիքն իտալերեն լեզուն, ոնց ես դու կատարում ու ոնց ես զգում, հա, այդ լեզուն։ Շատ բնական ես արտաբերում իտալերենը։